Քաղցած Դավիթին Սուրենին սիրով ու մեծ ուրախությամբ հյուրընկալել էր դերասանուհի Սրֆուհի Ավանեսյանը։ Ինչպես է դրամատրությունը։ Շատ լավ, շատ սոված, շատ ոգևորված, որովհետև ուզում եմ ձեր համար շատ համով բան սարքեմ։ Անկեղծ ցանկություն։ Մենա ինչ որ մի բանով օգնեի հանրապետությանը, թեկոս ինչ որ մի նոր բան իմ կողմից տայ։ Չգիտեմ, կստացվի թե չէ։ Արժի։ Դե։ Մենք կսարքեմ այսօր, կտեսնեք ու հասկանաք։ Արժի ինձ տանել, թե չարժի։ Ուզում արժի։ Արժե։ Ումորը կարևոր է։ Համեցեք։ Գալիս։ Համեցեք իմոջը։ Ումորից գացողությունը շատ լավն է, ես ողջունում եմ։ Մի փոքր էլ հուշում։ Այստեղ մայրիկը հուշում է ասում։ Ձեր տավելացրու։ Ահա ձեր տավելացրու։ Քաղցած սպասում են։ Դիտեք շաբաթ 20:30-ին կենտրոնի եթերում։